Հայկական ընտանիքները մեկից ավելի երեխա ունենալ չեն ցանկանում։ Մինչև 90-ականները երեխաները բնակչության 30%-ն էին, 90-ականներից հետո 20-ից 25%-ը։ Հայաստանը նաև մանկական աղքատության բարձր ցուցանիշով է աչքի ընկնում։ Save the Children կազմակերպությունը պարզել է, որ երեխաների իրավունքները Հայաստանում պաշտպանված չեն։ Շատ հաճախ դրանք ոտնահարվում են ընտանիքում, դպրոցում ու դրսում։ 16-ից 18 տարեկան երեխաները աշխատում են կրճատված աշխատաժամանակով, կարող են աշխատել, իրավունք ունեն մինչև 36 ժամ շաբաթական կտրվածքով։ Մյուս կողմից հանրակրթության մասին օրենքով մենք անցնում ենք կատարում 12 ամյա կրթության։ Այսինքն մինչև 18 տարեկան երեխան պետք է պարտադիր հաճախի դպրոց։ Հիմա եթե մենք փորձենք երեխայի աշխատելու իրավունքը ապահովենք, ասում եմ մոտ 7 ժամ ինքը իրավունք ունի աշխատելու, բայց երբ դպրոց գնա։ Հատկապես խնդիրը սուր է մարզերում ու համայնքներում, որտեղ չկան նախակրթարաններ ու մանկապարտեզներ։ Արսեն Ստեփանյանի խոսքով այս երեխաները դպրոցում դժվար են ինտեգրվում։ Կազմակերպության վերլուծությունների մեջ նաև ասվում է, որ երեխայի պաշտպանությունն ապահովող օրենսդրական դրույթներն են իրարամերժ։ Ցանկացած նոր իրավական ակտ, որ ընդունվում է, պետք է իրականացվի երեխայի իրավունքի վրա ազդեցության գնահատում, որպեսզի տեսնենք արդյոք այս իրավական ակտը ինչպես է ազդում եւ ինչ խնդիրներ կարող է առաջացնել։ Save the Children-ի տնօրենը նկատում է սահմանադրության բարեփոխումների նախագծում երեխաներին վերաբերող իրավական ակտերն ավելի մեծ հնարավորություններ են տալիս նրանց իրավունքները պաշտպանելու համար։ Այդ դակարապետյան Արման Ղարիբյան, ժամը լրատվական։